Արտգործնախարար Արարատ Միրզոյանը խորհրդարան չէր եկել տեխնիկական խնդիրների պատճառով, նրա փոխարեն բյուջեի քննարկմանը մասնակցած փոխարտգործնախարար Վահե Գևորգյանը այս պատճառաբանությունն էր տվել, ապա պատգամավորների հարցերին ի պատասխան հայտարարել. Հայաստանը շարունակում է ջանքերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորման ուղղությամբ։ Գևորգյանը խոսել է Մինսկի խմբի համանախագահության կարևորության մասին և նշել, որ պետք է ջանքեր գործադրվեն այս ձևաչափում բանակցությունները վերսկսելու ուղղությամբ։ Կարծում եմ, որ մոտ ժամանակներում կլինեն նոր հանդիպումներ և գործընթացը պայմաններ կստեղծվեն խաղ գործընթացի լիարժեք վերսկսման համար։ Հայաստանը կարևոր է համարում, որպեսզի առաջարկվող տարածաշրջանային համագործակցության ֆորմատները չկրկնօրինակեն արդեն գոյություն ունեցողներին, մասնավորապես Մինսկի խմբի ձևաչափին։ Անդրադառնալով 3+3 հարավկովկասյան ֆորմատի ռիսկերի մասին հարցին, ասել է փոխարտգործնախարարը. Կան մի քանի տարածաշրջանային համագործակցության առաջարկներ, և 3+3-ը ձեր նշածներից ընդամենը մեկն է։ Եվ մեզ անհրաժեշտ է միասնական դիրքորոշում որդեգրել բոլորի հանդեպ, առանց կանխակալ լավ կամ վատ վերաբերմունք ունենալով որևէ առաջարկի նկատմամբ։ Մեզ համար առաջնայինը Հայաստանի ազգային շահերի պաշտպանությունն է, և ինչպես իրավմամբ դուք նշեցիք, վտանգների և ռիսկերի հաշվարկումը։ Այս տեսակետից մեզ անհրաժեշտ է ունենալ ընդհանրական մոտեցումներ, և ես կարծում եմ, որ ամենակարևոր ընդհանրական մոտեցումը, որ այս պահին մենք կարող ենք արձանագրել, դա նա է, որ բոլոր տարածաշրջանային համագործակցային կազմակերպությունները չպետք է կրկնօրինակեն արդեն իսկ գործող մարմինները, արդեն իսկ գործող ֆորմատները, և այս տեսակետից մեզ համար առաջնային է, որ որևիցե կրկնօրինակում չլինի ԵԱԿ-ի Մինսկի խմբի համանախագահության հետ։ Այս բոլոր առաջարկները դիտարկվում են, և այժմ դեռևս որևիցե առաջընթացի կամ որևիցե որոշման մասին դեռ վաղ է խոսել։ Եկել է ժամանակը 3+3-ի պլանները տեղափոխել գործնական հարթություն, հայտարարել է Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակը, ընդգծելով, որ տարածաշրջանային բազմակողմ համագործակցության զարգացումը համապատասխանում է այս ձևաչափի հնարավոր բոլոր մասնակիցների շահերին։ Մարիա Զախարովան ևս մեկ անգամ վերահաստատել է, որ Ռուսաստանն աջակցում է 3+3 ձևաչափով տարածաշրջանային խորհրդատվական մեխանիզմ ստեղծելու գաղափարին Ադրբեջանի, Վրաստանի, Թուրքիայի, Ռուսաստանի, Հայաստանի և Իրանի մասնակցությամբ։ Հովհաննես Հարությունյանը կառավարության որոշմամբ ազատվել է Շիրակի մարզպետի պաշտոնից։ Ըստ լուրերի, այս պաշտոնում կնշանակվի քաղաքացիական պայմանագիր խմբակցության նախկին քարտուղար Նազելի Բաղդասարյանը, որը օրեր առաջ էր վայր դրել պատգամավորական մանդատը։ Այս փոփոխությունները հաջորդել էին Գյումրիում կայացած դիմընտրություններին, որտեղ իշխող ուժի ցուցակը գլխավորող Հովհաննես Հարությունյանը պարտվել էր Բալասանյան դաշինքին, որի հետ ավելի ուշ կոալիցիոն հուշագիր ստորագրեցին։ Էդի Հակոբյանը նշանակվել է Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալի պաշտոնակատար, նման որոշում է ստորագրել վարչապետ Փաշինյանը։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանի համայնքների պալատում նոյեմբերի 9-ին առաջին ընթերցմամբ կքննարկվի հայոց ցեղասպանության ճանաչման օրինագիծ։ Միացյալ Թագավորությունում Հայդատի հանձնախմբի հաղորդագրության համաձայն նախագիծը ներկայացրել է պահպանողական պատգամավոր Թիմ Լոթենը։ Եթե նախագիծն անցնի այս փուլը, Մեծ Բրիտանիան մեկ քայլ կմոտենա հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչմանը, նշում է Հայդատի հանձնախումբը, շեշտելով, որ չպատժված հանցագործությունը խրախուսված հանցագործություն է։ Ռուսաստանի կառավարությունը հավանություն է տվել Հայաստանի կառավարության հետ 2022-27 թվականներին միջտարածաշրջանային համագործակցության ծրագրի ստորագրմանը։ Առաջարկությունը ներկայացրել է Ռուսաստանի տնտեսական զարգացման նախարարությունը, որը համաձայնեցվել է արտաքին գործերի նախարարության և այլ շահագրգիր դաշնային գործադիր մարմինների հետ։ Հայաստան են ժամանել Եվրախորհրդի խորհրդարանական վեհաժողովի մոնիթորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցերով համազեկուցողները։ Նրանք հանդիպել են ԵԽԽՎ-ում ԱԺ պատվիրակության անդամներին։ Առաջիկա օրերին օրենսդիրները տարբեր ձևաչափով հանդիպումներ կունենան համազեկուցողների հետ։
Պատերազմի հետևանքով անհետ կորածների գերեվարված անձանց ծնողները առաջիկա շաբաթօրը կհանդիպեն վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Հարազատները երեք բողոքի ակցիա են իրականացնում կառավարության շենքի դիմաց հենց այդ պահանջով։ Նրանք ցանկանում են հստակեցնել, թե քանի զինծառայող է շարունակում անհետ կորած համարվել, ինչ փուլում են աշխատանքները։ Ռոբերտ Քոչարյանի Հայաստան դաշինքը իշխանապողության օրակարգով փողոց է դուրս գալու նոեմբերի 8-ին։ Հայրենիքի փրկության կարգախոսով 1 տարի առաջ փողոց դուրս եկած ու տապալված ուժը այս անգամ նոր կարգախոս է որդեգրել՝ դիմադրության ու արժանապատվության հանրահավաք։ Պետք է ձևավորել ազգային դիմադրություն եւ հասնել իշխանապողության, որը մեր երկիրն այս վիճակից դուրս բերելու, արժանապատիվ խաղաղություն ապահովելու, սոցիալ-տնտեսական ճգնաժամը հաղթահարելու, մեր երկրի անվտանգությունն ապահովելու նախապայմանն է, նշված է հայտարարության տեքստում։ Ռոբերտ Քոչարյանի մարտակոչին զուգահեռ առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանն իր արխիվից հրապարակել է 2015-ի սահմանադրության փոփոխության հանրակրվեին նախորդած նամակագրությունը իր, Գագիկ Հարությունյանի և փաստացի Սերժ Սարգսյանի միջև։ Այս նամակով առաջին նախագահը հորդորում էր հետաձգել սահմանադրական փոփոխությունների հանրակրվեն ու ներկայացնում, թե այնինչ լրջագույն հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար։ Գագիկ Հարությունյանին ուղված նամակում Տեր-Պետրոսյանը վերահաս վտանգներից առանձնացրել էր երեքը. Միջազգային լարվածության խորացման և մերձավոր արևելքում իրավիճակի թեժացման պարագայում Ռուսաստանը ստիպված է լինելու ուժեղացնել Հայաստանում տեղակայված իր ռազմական հենակետը և այստեղից ևս մասնակցել Սիրիայում և Իրաքում ընթացող պատերազմական գործողություններին։ Դա նշանակում է, որ հակառուսական ուժերի կողմից Հայաստանն ու նրա արտասահմանյան դիվանագիտական ներկայացությունները դիտվելու են թշնամական տարածք, դառնալով իսլամական տերորիզմի թիրախներից մեկը։ Ռուսաստանը ձգտելու է իր ռազմական ներկայությունն ապահովել նաև Ադրբեջանում, ինչը 1920-21 թվականների նման հնարավոր է միայն Ղարաբաղի հարցը վերջինի համար նպաստավոր պայմաններով լուծելու դեպքում։ Այս ամենինի պատասխան Սերժ Սարգսյանը Հարությունյանի միջոցով ասել էր. «Մտահոգությունները թիմքեր ունեն, սակայն հանրակրվեի հետաձգումն իրավական առումով այլևս անհնար է»։ Ազատական կուսակցության ղեկավար Սամվել Բաբայանը կլինի 44-օրյա պատերազմի հանգամանքները քննող հանձնաժողովի կազմում։ Այս մասին նա հայտարարել է հանրային հեռուստաընկերության եթերում։ Կուսակցությունները, որոնք նաև պարլամենտում չեն, ընտրել են, մեկնել ես եմ լինելու այդ հանձնաժողովում, փորձենք, ինչի՞ս խոսում եմ, ապացուցենք։ Պարլամենտական հանձնաժողովի մասին դուք մասնակցելու եք։ Այո։ Տեսեք, դուք արդեն կարծիք ունեք։ Իսկ այդ հանձնաժողովը ստեղծվում է, որ փնտրի և քտնի։ Նայեք, դուք արդեն գիտեք։ Ես կարամ շատ բան իմանամ, բայց հանձնաժողովի խնդիրը որն է։ Ինչ ուղղություններով պիտի ստուգվի, հա, ում ենք ստուգում, ինչ ենք ստուգում, ինչ ենք ուզում ասկա։ Անդիմություն, դիմություն, սա բոլորը դարենք։ Օբյեկտիվ իրավիճակը բացահայտվի, ճիշտ է։ Հիմա եթե որևիցե մեկը դու նշել են, ասենք, իշխանությունը 10 կետ է նշել, որ այս ուղություններով իր ստուգում ածկացնի, այս Պետրոսն էլ կողքից եկել է, անդիմությունը ասում է, չէ, պիտի 20-21 ուղություն ստուգենք։ Գրում են 21 ուղություն, այդ ուղություններով ստուգումները անց են կացնում, անդիմություններ, դիմություններ մասնակցում են, ներկայացնում են, ամբողջը ձայնագրվում է, որը պիտի քրեական գործ դառնա, գնում է քրեական գործ դառնում, վերջում որոշումը եզրակացությունը ձևակերպում են, հասարակությանը ներկայացնում։ Ուզես էլ չես կարա մեկին կամ պաշտպանես, կամ կուզածը տանես առաջ։ Սամվել Բաբայանը վստահեցնում է, առաջիկա 4-5 տարիներին պատերազմի վտանգ չկա։ Այս վերջի 4 տարի է մնացել, Ռուսաստանը վերցրել է պատասխանատվություն, որ Իգնամիրատորցկի միացրել է, մցրել է պատասխանատվությունը։ Հիմի փորձում է հասեկամցի 9-ին էլ հայտարարության և տեքստի մեջ կրնի մանդատահուզում։ Ես էլ նոր ասեցի, որ մենք պետք է Հայաստանի իշխանությունը պետք է օգնի, որ այդ մանդատը տրամադրեն Մակինիստով, ոչ թե Ադրբեջանից արձակ, Մակով մանդատը տրամադրեն, որտեղ Պետրոս, եթե գիտեք, եթե ավելի խորքից նայեք, Մակը առաջի մեղավորն է, որ այս պատերազմը երկու անգամ մեղավոր։
Բացահայտվել է Զինծառայողի հարազատից խարդախությամբ առանձնապես խոշոր չափերով գումար հափշտակելու հերթական դեպքը։ Ազգային անվտանգության ծառայությունը հայտնում է, քաղաքացին տեղեկանալով, որ ժամկետային Զինծառայողը մասնակցելով նախորդ տարվա պատերազմին անհետ կորել է, վերջինի մորը հայտնել է, թե իբր Չեչնիայում և Սիրիայում կապեր ունի և դրանք օգտագործելով կարող է անհետ կորած որդուն գտնել ու Հայաստան վերադարձնել։ Այս նպատակի իրագործման համար նա անհետ կորած Զինծառայողի մորից ստացել է $7,000, գումարն էլ ծախսել անձնական կարիքների համար։ Նա կալանավորվել է։ Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատի անվտանգության դեպարտամենտի նախկին ղեկավար Արամ Գասպարյանն ազատ է արձակվել 20 միլիոն դրամ գրավի դիմաց։ Հիշեցնենք, հուլիսի 14-ին ԱԱՑ աշխատակիցները Զանգեզուրի պղնձամոլիբդենային կոմբինատից բերման էին ենթարկել նրան, 2 օր անց դատարանը նրան 1 ամսով կալանավորելու որոշում էր կայացրել։ Ստեփան Ավանի նախկին քաղաքապետ Սարգիս Ղարաքեշիշյանի նկատմամբ հետախուզում է հայտարարվել, տեղեկությունը հաստատել են գլխավոր դատախազությունից։ Նախկին քաղաքապետի նկատմամբ կալանավորման որոշում էր կայացվել նոյեմբերի 1-ին։ Ըստ քրեական գործով մեղադրանքի 13 տարի համայնքը ղեկավարած Սարգիս Ղարաքեշիշյանը 2004-ից 12 թվականներին զբոսայգի հանդիսացող ընդհանուր օգտագործման տարածքից, պետական սեփականության անտառից, ինչպես նաև քաղաքապետարանի հողատարածքներից մաս-մաս վաճառել է տարբեր անձանց, այդ թվում Մորաքրոջ տղային եւ իր մասնակցությամբ հիմնադրված վերածնունդ բարեգործական հիմնադրամին, ապա փորձել թաքցնել գույքերի հանցավոր ծագումը։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը Տաթև համայնքում ևս չի հաջողվել մեծամասնություն կազմել, տեղեկանում ենք Շանթ Դաշինքի Facebook-յան էջից։ Երևանի վարչական դատարանը մերժել է Իշխողուժի բողոքը Տաթևում թիմ ընտրությունների արդյունքներն անվավեր ճանաչելու պահանջով։ Այս համայնքում ԿՊ-ն առաջատարն էր 1288 ձայնով, սակայն դրանք բավարար չէին մեծամասնություն կազմելու համար։ Դպրոցներում դասերը 2-7 օրվանից նոյեմբերի 8-ից կսկսվեն առկա ձևաչափով, իսկ բուհերն իրենք են որոշում, երբ և ինչ ձևաչափով անցկացնել դասերը։ Կորոնավիրուսի համավարակով պայմանավորված ԿԳՄՍ-ն որոշում է կայացրել 1 շաբաթով երկարացնել դպրոցականների աշնանային արձակուրդները մինչև 2021 թվականի նոյեմբերի 7-ը ներառյալ։ Բելարուսական բեռնատար ինքնաթիռը կործանվել է Իրկուտսկի մերձակայքում գտնվող Պիվովարիխա բնակավայրի մոտ։ Ներսում 9 մարդ է եղել, բոլորը զոհվել են։ Նրանցից 4-ը Ռուսաստանի քաղաքացիներ են եղել, 3-ը Բելարուսից, 2-ը Ուկրաինայից։ Վթարի ենթարկված օդանավը պատկանել է բելարուսական Գրոնդո ավիաընկերությանը, եւս նախնական տվյալների սնունդ է տեղափոխվել Չուկոտկա։ Չորեքշաբթի երեկոյան ինքնաթիռը ռադարներից անհետացել է Յակուտսկից Իրկուտսկ թռիչքի ընթացքում վայրեջքի ժամանակ։ 2 վարկղերը հայտնաբերվել են։ Վթարի ամենահավանական վարկածներն են օդաչուի սխալը, եղանակային պայմանները և տեխնիկական անսարքությունը։ Իրանի միջուկային գործարքի շուրջ բանակցությունները կվերսկսվեն նոյեմբերի 29-ին Վիեննայում, այս մասին Թվիտերում հայտնել է Իրանի փոխարտ գործնախարար Ալի Բաղերին։ Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին կրկին հայտարարել է, որ հրաժարվում է օգտագործել իր լիազորությունները և ներում շնորել երկրի երրորդ նախագահ Միխայել Սաակաշվիլին։ Միևնույն ժամանակ Զուրաբիշվիլին իշխանություններին խորհուրդ է տվել Սաակաշվիլին ընկալել որպես հատուկ բանտարկյալ և միջոցներ ձեռնարկել, որպեսզի բանտում հացադուլի մեջ գտնվող նախկին նախագահի առողջական վիճակի վատթարացումը չօգտագործվի քաղաքական շահարկումների համար, գրում է Նովոստի Գրուզիան։ Ամբիշանտ Խաչատրյանը բրոնզե մեդալ է նվաճել Սերբիայում ընթացող 23 տարեկանների աշխարհի առաջնությունում։ 72 կիլոգրամ քաշային մեր ամբիշը բրոնզե մեդալի համար գոտեմարտում 6-2 հաշվով փայլուն հաղթանակ է տարել Շվեդիայի ներկայացուցիչի նկատմամբ։